Բարիգալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Ոմքի հետ, ծառայություն, որը պատմում է Աստծո անվերապահ սիրո և շնորհքի մասին։ Հիսուսը ներել է մեր բոլոր մեղքերը, անցյալ, ներկա և նույնիսկ ապագա։ Առաջին անգամ ազատություն վերապրեցի, երբ հասկացա, որ Հիսուսը գին է վճարել իմ բոլոր մեղքերի համար։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման երկուշաբթի օրվա թողարկում։ Սա չորրորդ և վերջին շաբաթն է, ինչ սովորեցնում եմ հաստատուն հիմք թեմայով, որն իսկապես զորավոր է։ Ես որոշ բաներ արդեն պատմել եմ ձեզ, որոնք փոխել են իմ կյանքը։ Ինչպես նաև տեսել եմ, թե ինչպես են այդ ամենը փոխում ուրիշների կյանքերը։ Ես գիտեմ այս խոսքերի ներուժը և հաճույք եմ ստանում այդ մասին ձեզ հետ կիսվելով։ Դրանք իմ կյանքի հիմքերից են, այդ պատճառով էլ թեման վերնագրել եմ հաստատուն հիմք։ Սա էլ նույն թեմայով բոլորովին նոր գիրքն է։ Մենք ունենք նաև CD և DVD տարբերակները, և ինչպես ասացի, սա վերջին շաբաթն է, որ խոսում եմ այս թեմայի շուրջ։ Իրականում դուք կարիք ունեք ավելիին, քան այս հեռուստահաղորդումն է։ Գիտեմ, որ ձեր մեջ կան մարդիկ, ովքեր ամեն օր հետևում են այս հաղորդմանը և մտածում են, որ իրենք արդեն ամեն բան լսել են թեմայի մասին, բայց սա այն թեման է, որին անընդհատ պետք է անդրադառնալ։ Ես բառացիորեն հարյուրավոր անգամներ ուսումնասիրել եմ այն, այդ պատճառով էլ վստահացում եմ, որ սա այն թեման է, որն անընդհատ արժե վերանայել։ Բացի այդ գրքի կամ CD-ների միջոցով դուք կարող եք այս թեմայի շուրջ կիսվել ձեր հարազատների հետ, ուստի այն շատ լավ հնարավորություն է մարդկանց կյանքում փոփոխություն բերելու համար։ Եվ այսպես արդեն ձեզ ասել եմ, թե ինչով է Աստծո խոսքը նման սերմին։ Այս ողջ բնական աշխարհը կախված է սերմերից։ Ոչ միայն բույսերը և կենդանական աշխարհը, այլ նաև մենք ինքներս սերմերի արդյունք ենք։ Եվ ինչպես այս ֆիզիկական աշխարհում է բացարձակ ամեն բան կախված սերմից, ժամանակից և բերքահավաքից, այնպես էլ Աստծո արքայությունում հենց իր խոսքը սերմն է։ Առաջին Պետրոս 1:23 խոսքում գրված է, որ Աստծո անապական սերմն է կարևորը։ Եվ մենք պետք է ցանենք Աստծո խոսքի այդ սերմը և ժամանակ հատկացնենք, մինչ այն կմեծանա, որից հետո այն հունձք կբերի։ Ինչպես ֆիզիկական աշխարհը չէր կարող գոյություն ունենալ, չէր կարող շարունակվել, եթե չլինեին սերմը, ժամանակը և հունձքը, այնպես էլ Աստծո արքայությունն է, որի գոյությունը քո ներսում կախված է քո սրտում ցանված Աստծո խոսքի սերմից։ Եթե դու ժամանակ հատկացնես դրան, պաշտպանես այդ սերմը, ապա այն ամեն անգամ հունձք կապահովի։ Սա իսկապես զորավոր բան է։ Այժմ ես ցանկանում եմ լուսաբանել այն ամենը, ինչ այս 4 շաբաթների ընթացքում սովորեցրել եմ, քանի որ այն շատ զորավոր է։ Սրանք այն խոսքերն են, որոնք Տերն օգտագործեց կյանքիս հպվելու համար, բայց ես բավականին երկար ժամանակ դա չէի գիտակցում։ Գիտեք, ես մի բան եմ հասկացել, երբ Աստվածաշնչում այնպիսի բան եմ կարդում, որն իմ մեջ մեծ հարց է առաջացնում, և ես ասում եմ. «Տեր, սա ինչպես կարող է լինել», քանի որ դա ինձ համար անիմաստ է թվում, հասկացել եմ, որ դա չի նշանակում, որ Աստծո խոսքը սխալ է, այլ նշանակում է, որ մտածելակերպս է սխալ։ Ուստի ես անդադար անցնում եմ այդ տեղերի վրայով և ժամանակի ընթացքում մի բան եմ հասկացել, որ այն տեղերը, որոնք մի ժամանակ ինձ համար մեծ հարցականներ էին առաջացնում, դառնում են մեծագույն հայտնությունները, որ Աստված տալիս է ինձ, և Աստվածաշնչի այս հատվածը դրանցից մեկն է։ Սա խոսում է այն մասին, որ երբ Հովհաննես Մկրտիչը բանտում էր, բանտի ճնշումների ազդեցության տակ, Աստված գիտի, թե այդ ժամանակ ինչպես էին վարվում բանտարկյալների հետ, նա իրականում սկսեց կասկածել, որ Հիսուսն է Քրիստոսը։ Սա Հովհաննես Մկրտչի համար մեծագույն ճգնաժամ էր, որովհետև ահա թե ինչին էր նա իր ողջ կյանքը նվիրել։ Համաձայն Աստվածաշնչի Հովհաննես Մկրտիչը դեռ իր մոր որովայնում լցված էր Սուրբ Հոգով և չէր ունեցել սովորական մանկություն, ինչպես մենք բոլորս, այլ անապատներում էր առանձնացված Աստծո համար։ Ըստ հրեական սովորույթի նա ապրել է մի խումբ մարդկանց հետ, ովքեր կոչվում էին Էսեններ և ապրում էին Մեռյալ ծովի շրջակայքում։ Նրանք այն մարդիկ էին, ովքեր իրականում գրել էին Մեռյալ ծովի ձեռագրերը և թաքցրել էին դրանք քարանձավում։ Իրականում նրանք խիստ կրոնական կարգերի հետևող ժողովուրդ էին և նվիրված էին Աստծո խոսքի ամեն մի դետալին, և Հովհաննես Մկրտիչը մեծացել էր այս խիստ կրոնական կարգուկանոնի մեջ։ Ինչպես գիտենք, նա երբեք կին չէր ունեցել, երբեք ընտանիք չէր ունեցել, երբեք ոչինչ չուներ։ Նրա կյանքի ողջ կենտրոնացումն այն էր, որ ինքը գիտեր, որ հատուկ նպատակով է ծնված, և երբ փարիսեցիներն ու դպիրները նրան հարցրեցին, արդյոք նա է խոստացված Մեսիան, որին սպասում էին, նա պատասխանեց. «Ես չեմ, այլ ես նրա ճանապարհն եմ պատրաստում»։ Նա գիտեր իր նպատակը և իր ողջ կյանքը մոտ 30 տարի նա նվիրել էր մարդկանց սրտերը Մեսիայի գալուն պատրաստելու գործին։
Իսկ հետո նա մկրտեց Հիսուսին, երկինքը բացված տեսավ, լսելի ձայնով լսեց, Սուրբ Հոգու տեսանելի կերպարը տեսավ, որն իջավ Հիսուսի վրա։ Կար ժամանակ, երբ նա բացարձակ վստահ էր, որ Հիսուսն է Քրիստոսը։ Որպես ապացույց, երբ նրա աշակերտները եկան և փորձեցին նրան Հիսուսի դեմ հանել և ստիպել, որ Հիսուսին նախանձի, ասելով, որ Հիսուսն ավելի շատ մարդ է մկրտում, քան ինքը, Հովհաննես Մկրտիչը պատասխանեց. նրան պետք է բարձրանալ և ինձ փոքրանալ։ Նա անգամ իր աշակերտներից երկուսին, Պետրոսին և Անդրեասին ուղարկեց Հիսուսին աշակերտ լինելու, քանի որ նա եսասեր չէր և վստահ էր, որ Հիսուսն է Քրիստոսը, բայց միևնույն ժամանակ բանտարկվելուց հետո տեսեք ինչ պատահեց։ Սա գրված է Ղուկասի 7:19 խոսքում, և Հովհաննեսն իր աշակերտներից երկուսին կանչեց իրեն մոտ, ուղարկեց Հիսուսի մոտ և ասեց. «Դու ես այն, որ գալու էիր, թե ուրիշի սպասենք»։ Եթե վերհիշենք ասածս, որ նա շուրջ 30 տարի նվիրվել էր այս գործին, ապա կհասկանանք, որ այստեղ նա սկսում է կասկածել։ Նա սկսում էր կասկածել, արդյոք ճիշտ մարդու է օծել։ Եվ որպես սրամասնիկ, ինչպես Աստվածաշունչն է փաստում, բոլոր աշակերտները և Հիսուսի բոլոր ժամանակակիցները Տիրոջ առաջին և երկրորդ գալուստը խառնում էին իրար և ընդունում, որպես մեկ գալուստ։ Եվ դա հասկանալի է, քանի որ Հին Կտակարանում, ինչպես Եսայիա 61-րդ գլխում նկարագրված է, թե ինչպես նա եկավ, նա ինձ ուղարկել է աղքատներին ավետարանելու, սրտով կոտրվածներին բժշկելու, գերիներին թողություն քարոզելու և կույրերին տեսություն, խոցվածներին արձակելու ազատելով, Տիրոջ ընդունելի տարին քարոզելու։ Եվ երբ Հիսուսն այդ խոսքը մեջբերեց Ղուկասի ավետարանի 4:18-ից, այստեղ կանգ առավ, բայց Եսայիա 61-րդ գլխում շարունակվում է խոսքը. «Եվ վրեժխնդրության օրը մեր Աստծո համար»։ Եսայիա մարգարեի գրքում երկուսը միասին է ներկայացված, և տարանջատում չկա, բայց մենք խոսքից գիտենք, որ Հիսուսը եկավ Տիրոջ ընդունելի տարին հռչակելու, և այսօր մենք ունենք 2000 տարվա վաղեմության եկեղեցի։ Գալիս է այն ապագայի օրը, երբ Տերը կվերադառնա և կհիմնի իր արքայությունը և ազատ կարձակի Աստծո զայրույթը բոլոր մերժողների դեմ, բայց Հին Կտակարանում դա այնքան էլ պարզորոշ չէր։ Եվ մենք տեսնում ենք, որ Հիսուսի աշակերտները, փարիսեցիները բոլորը ակնկալում էին, որ Հիսուսն իր արքայությունը հենց այդ ժամանակ էր հիմնելու։ Արքայություն հիմնելու փոխարեն Հիսուսը մարդկանց Հռոմի կայսրության դեմ չէր հանում, նա ապստամբություն չէր քարոզում, նա իրեն որպես ֆիզիկական արքա չէր հռչակում, այլ հիմնում էր հոգևոր արքայություն։ Գրվածքն Առակաց 13-րդ գլխի 12-րդ խոսքում ասում է. «Ուշացած հույսը սիրտը հիվանդացնում է»։ Երբ սիրտդ կապված է մի բանի հետ, բայց երևույթը և վերապրումներդ հակառակն են ցույց տալիս, սիրտդ հիվանդանում է։ Դու սկսում ես կասկածել, մտածելով, այս ինչ է կատարվում, արդյոք սխալվել եմ։ Իմ կարծիքով Հովհաննես Մկրտիչն այսպիսի հոգեվիճակում էր գտնվում։ Նրան բանտարկել էին, իսկ մենք հիշում ենք, որ նա շուրջ 30 տարի իրեն նվիրել էր այս ծառայությանը։ Աստվածաշունչը հստակ ժամկետ չի նշում, բայց մոտավորապես 6 ամսից 1 տարի էր, որ Հովհաննեսը ծառայել էր։ 30 տարի պատրաստվել ընդամենը 6 ամիս կամ 1 տարի ծառայելու համար, իսկ Հովհաննեսը հրե գնդի պես ծառայող էր։ Նա հռչակումներ էր անում, անգամ դեմ կանգնեց Հերովդեսին և նրան հանդիմանեց իր եղբոր կնոջ հետ ամուսնանալու համար։ Քանի որ դա սրբապղծություն էր համարվում, ուստի Հովհաննեսը նրան դեմ կանգնեց և հանդիմանեց նրան դրա համար։ Այդ պատճառով էլ նրան բանտարկեցին։ Ահա մի մարդ, ով վարվում էր Աստծո համար, կամենում էր նրա խոսքը հռչակել, այժմ լռության մեջ բանտարկված է։ Իմ կարծիքով ֆիզիկական սահմանափակումը, այսինքն բանտարկությունը, այդքան չէր մտահոգում Հովհաննեսին, այլ ամենավատ բանը նրա համար այն էր, որ նա այլևս չէր կարողանում քարոզել Աստծո խոսքը։ Նա այլևս մարդկանց չէր կարողանում հռչակել մի բան, որն անելու համար իր ողջ կյանքն էր նվիրել։ Ես նրան հասկանում եմ։ Եթե ինչ-որ կերպ իմ բերանն էլ փակեին և ես չկարողանայի մարդկանց հետ կիսվել այն ամենով, ինչն իմ կյանքն էր փոխել, ինչպես նաև հազարավոր մարդկանց կյանքերը, ապա ինձ համար դժվար կլիներ դրան դիմանալը։ Ուստի քանի որ նրա իրականությունը չէր համապատասխանում իր ցանկությանը, կարծում եմ այդ պատճառով նրա սիրտը հիվանդ էր։ Եվ այսպես ահա Հովհաննեսը ճգնաժամի մեջ է, ուստի սկսում է կասկածել։ Նա ոչ միայն կասկածում է Հիսուսի Քրիստոսը լինելուն, այլ նաև սկսում է կասկածել իր իսկոցության վրա։
Չէ՞ որ նա առաջին մարդն էր պատմության մեջ, ով Սուրբ Հոգով էր լցված, դեռ իր մոր որովայնից, եւ օծված էր։ Նման բան նախկինում երբեք չէր եղել։ Արդյոք նա սխալվել էր։ Արդյոք սխալ մարդու էր օծել եւ վատնել էր իր օծությունը։ Սա իսկապես ճգնաժամային իրավիճակ էր նրա համար։ Նա ոչ միայն Հիսուսի Մեսիա լինելուն էր կասկածում, այլ նաեւ իր ողջ կյանքի, միթե իր ողջ կյանքը զուր էր վատնել, միթե ավերել էր այն, միթե հորինել էր այդ ամենը։ Սա ծայրահեղ ճգնաժամային իրավիճակ էր, որը շատ կարևոր էր։ Այժմ տեսեք, թե ինչ պատասխան տվեց Հիսուսն այս հարցին։ Գրված է. «Եվ այն ժամին շատերին բժշկեց հիվանդություններից եւ հարվածներից եւ չարվոքիներից եւ շատ կույրերին տեսնել շնորհեց»։ Եվ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրանց. «Գնացեք Հովհաննեսին պատմեցեք ինչ որ տեսաք եւ լսեցիք, որ կույրերը տեսնում են, կաղերը քայլում են, բորոտները սրբվում են, խուլերը լսում են, մեռելները հարություն են առնում, աղքատներին ավետարան է քարոզվում»։ Եվ երանելի է նա, որ ինձ վրա չի գայթակղվի։ Գիտեք, երբ առաջին անգամ կարդացի այս տողերը, ես տեսա Հովհաննեսի իրավիճակի ծայրահեղությունը։ Ես տեսա, որ դա ճգնաժամային իրավիճակ էր եւ թվում էր, թե Հիսուսը կարծես չէր պատասխանում այս հարցին։ Իմ կարծիքով մոտ 1 ժամ նա չէր պատասխանում անգամ Հովհաննեսի աշակերտներին, այլ շարունակում էր մարդկանց բժշկել։ Եթե սա համեմատենք Մատթեոս 11-րդ գլխի հետ, ապա ճշգրիտ նույն բանն այստեղ է գրված։ Գրված է, որ ոչ միայն մարդկանց իրենց հիվանդություններից, դժբախտություններից եւ չար ոգիներից էր ազատագրում, կույրերի աչքերն էր բացում, այլ նաեւ Մատթեոսի ավետարանում գրված է, որ անգամ մահացածներին էր հարություն տալիս։ Նա պարզապես այս հրաշքներն անելով ման էր գալիս մոտ 1 ժամ եւ այս ամենից հետո շրջվում է եւ ասում Հովհաննեսի աշակերտներին. «Գնացեք եւ նրան պատմեք այն ամենը, ինչ տեսաք եւ լսեցիք»։ Պատմեք նրան այս հրաշքների մասին եւ ասացեք նրան երանելի է նա, ով կհավատա եւ ինձանից չի գայթակղվի։ Ես չեմ կարծում, որ Հիսուսը շատ լուրջ ընդունեց Հովհաննեսի երկմտությունը։ Նա նրան անձնական պատասխան չտվեց, այլ ասաց. «Գնացեք եւ պատմեք նրան այն, ինչ տեսաք եւ լսեցիք, եւ ասացեք նրան երանելի է նա, ով կհավատա»։ Իսկ հետո խոսքը շարունակվում է. «Եվ երբ որ Հովհաննեսի ուղարկված մարդիկ գնացին»։ Շատ կարևոր է նկատել, որ այս ամենը Հիսուսը չասաց Հովհաննեսի աշակերտների ներկայությամբ, որպեսզի նրանք լուրը չհասցնեին Հովհաննեսին, բայց տեսեք, թե ինչ տեղի ունեցավ։ Գրված է. «Եվ երբ որ Հովհաննեսի ուղարկած մարդիկ գնացին, սկսեց ժողովուրդների հետ Հովհաննեսի համար ասել. Ինչ տեսնելու դուրս գնացիք անապատը, մի եղեք քամուց շարժված»։ Իհարկե, սա շատ սրամիտ խոսք էր։ Գիտեք արդյոք, թե ինչն էր հազարավոր մարդկանց ստիպում անապատ գնալ։ Միթե քամուց շարժված եղեգը։ Ակնհայտ է, որ ոչ։ Հազարավոր տարի է, որ մարդիկ բնակվում էին այդտեղ եւ երբեք նման դեպք չէր եղել, որ մարդկանց ամբոխները գնային անապատ քամուց շարժվող եղեգ տեսնելու։ Շատ սրամիտ էր ասված։ Այլ կերպ ասած, Հիսուսին հետաքրքիր էր, թե ինչը ստիպեց հազարավոր մարդկանց գնալ անապատը։ Հետո նա շարունակում է խոսել 25-րդ խոսքում. «Ապա ինչ տեսնելու դուրս գնացիք։ Մի մարդ փափուկ հանդերձներ հագած։ Ահա նրանք, որ փառավոր հանդերձներում եւ փափկությունում են, թագավորների պալատներում են»։ Եվս մեկ սրամիտ պնդում. «Միթե գնացիք անապատ, քանի որ այնտեղ մեկը կարով տոնական հանդերձներ էր հագել, 3 կտորից բաղկացած կոստյում, կաշվե կոշիկներ, $5,000 կոստյում եւ այլն, միթե Հովհաննեսն այդպիսի հագուստ էր կրում»։ Աստվածաշնչի համաձայն Հովհաննեսն ուխտի մազից կարված հագուստ էր կրում եւ վայրի մեղր եւ մորեխ էր ուտում։ Ես շատերից եմ լսել, որ ամենավատ հոտ ունեցող բանը ուխտի մազն է, որն ավելի սարսափելի է բուրում, երբ այն թաց է լինում։ Իսկ Հովհաննես Մկրտիչը շատ անգամ էր ջրում լինում, քանի որ մարդկանց մկրտում էր ջրով։ Հավանաբար նա այդ հոտից շնչահեղձ էր լինում։ Ես կարծում եմ, որ նա մորուք ուներ եւ այդպես ուտում էր վայրի մեղր եւ մորեխ էր ուտում։ Երևի նրա մորուքին մեղր կար չորացած, ակնհայտ է, որ նա եւ նորաձևությունը ընդհանրապես կապ չունեին։ Ուստի նրա զգեստները չէին, որ հազարավոր մարդկանց անապատ էին բերել եւ Հիսուսը հենց դա էր մատնանշում։ Բայց 26-րդ խոսքում գրված է. «Ապա ինչ տեսնելու դուրս գնացիք։ Մի մարգարե»։ Այո, ասում եմ ձեզ, որ մարգարեից էլ ավելին։ Սա այն է, որի համար գրված է, թե ահա իմ հրեշտակն ուղարկում եմ քո առաջից, որ պատրաստի քո ճանապարհը քո առաջին։ Եվ սա վերաբերում է Մաղաքիայի մարգարեությանը, երբ նախքան Տիրոջ գալու մեծ օրը Աստված իր ավետաբերներին կուղարկի եւ նա պիտի դարձնի հայրերի սիրտը դեպի որդիները եւ որդկանց սիրտը դեպի իրենց հայրերը, որ միգուցե ես գամ եւ երկիրը զարկեմ անեծքով։ Այլ կերպ ասած, Հիսուսը հարցնում էր, թե ինչն էր հազարավոր մարդկանց անապատ գնալու պատճառը, իսկ այդ պատճառը մարդու վրա եղած Աստծո օծությունն էր։
Նա մարգարե էր և Աստված նրան օծել էր, իսկ հետո նա ասում է 28-րդ խոսքում. որովհետև ասում եմ ձեզ, որ կանանց ծնվածների մեջ Հովհաննես Մկրտչից ավելի մեծ մարգարե ոչ ոք չկա, բայց Աստծո արքայության միջի փոքրագույնը նրանից մեծ է։ Զարմանալի է։ Հիսուսն ասում է, որ Հովհաննես Մկրտիչը երբևէ գոյություն ունեցած ամենամեծ մարգարեն էր։ Դա նշանակում է Մովսեսից, Եղիայից, Եղիսեից, Դավթից, Եսայայից, Երեմիայից, Սամուելից և ցանկացած այլ մեկից բարձր էր նա։ Կարող եք թվարկել հին կտակարանի ամենամեծ մարդկանց, բայց ահա Հիսուսը, ով այդ ժամանակվա առաջատար կրոնական անհատն էր, մեկը, ով այնպիսի արթնություն էր բերել աշխարհ, որ երբևէ չէր եղել։ Մարդիկ գալիս էին նրա մոտ, նա հրաշքներ էր գործում, նա ցնցել էր ողջ կրոնական համակարգը, ողջ ազգին, և նա ազդեցություն ուներ ոչ միայն Իսրայելի, այլ նաև հարևան ազգերի վրա։ Նա իր օրերի ամենահայտնի, ամենահզոր անձն էր, և ահա կանգնում և ասում է, որ Հովհաննես Մկրտիչը մեծագույն մարգարեն է, որ երբևէ քայլել է երկիր մոլորակի վրա, անգամ բարձր էր Մովսեսից, Եղիայից, Աբրահամից և ցանկացած այլ մեծ հերոսից։ Նա երբևէ ապրած ամենամեծ մարդն էր։ Երբ կարդացի այս տողերը, ինքս ինձ ասացի. Տեր, ինչու Հովհաննեսի աշակերտներին չասացիր այս մասին։ Կրկին վերադառնամ 24-րդ խոսքին, որտեղ գրված է. և երբ որ Հովհաննեսի ուղարկած մարդիկ գնացին, սկսեց ասել այս բաները։ Նա սպասեց, մինչև Հովհաննեսի աշակերտները հեռացան։ Ակնհայտ է, որ Հիսուսը չէր կամենում, որ Հովհաննեսն այդ մասին իմանար։ Այն, ինչ նա կամենում էր ասել Հովհաննեսին, ասաց նրա աշակերտներին, բայց իմ կարծիքով այն, ինչ Հիսուսն ասաց Հովհաննեսի աշակերտներին, որ հայտնեն իրենց ուսուցչին, այդքան էլ մեծ խոսք չէր, որքան այն, ինչ Հիսուսն ասաց ժողովրդին Հովհաննեսի մասին։ Նա սկսեց ասել, որ Հովհաննեսն ամենամեծ մարգարեն է, որ երբևէ գոյություն է ունեցել այս մոլորակի վրա։ Սա փառավոր խոսք է։ Ինչու Հիսուսը դա չասաց Հովհաննեսի աշակերտներին։ Ինձ թվում է այդ խոսքը կքաջալերեր Հովհաննեսին։ Ահա մի մարդ, ով հուսալուքության մեջ է, ով մտածում է գուցե վատնել է իր ողջ կյանքը, որ վերցրել և սխալ մարդու է օծել։ Եվ ահա մեկ այլ մարդ կանգնում և ասում է. Հովհաննես, դու ես մարգարեության ամբողջացումը, դու ես այն ավետաբերը, որի մասին 400 տարի առաջ մարգարեացել են։ Դու ամենամեծ մարդն ես, որ երբևէ ապրել է այս մոլորակի վրա։ Բարձր ես անգամ Մովսեսից, Աբրահամից, Դավթից և ցանկացած այլ հերոսից։ Թվում է, թե այս խոսքը նրան կօրհներ։ Գիտեք, հիշում եմ, երբ դեռ նոր էի մտնում ծառայության մեջ, և Ջեյմին ու ես հովվություն էինք անում Տեխաս նահանգի Սիգովել քաղաքում, որը Դալասից մի քիչ հարավ-արևելք էր ընկած, և ես գնացի հավաքի Բոբ Նիկոլսի եկեղեցում, Ֆորթ Որթ, Տեխաս։ Դա Ֆորթ Որթի Գողգոթայի տաճարն էր։ Այն ժամանակ մենք ճանապարհներին չունեինք ազատ ճանապարհների համակարգը, ուստի այս հավաքին անցնելու համար 1 ժամ և կես ճանապարհ պետք է անցնեի։ 2000 մարդ կար ներկա։ Դա մեծ կոնֆերանս էր, միջեկեղեցական կոնֆերանս, որին ներկա էին մեծագույն խոսնակներ։ Քենեթ Հեյգինը, Քենեթ Քոփլենդը, T.L. Օսբորնը, բոլոր այս մեծ մարդիկ ներկա էին և ոչ ոք չգիտեր, թե ով եմ ես։ Որքան հիշում եմ, կենտրոնում 25, 30 կամ 40 նստատեղ կար, և եթե հանկարծ մարդ այդ կենտրոնում հայտնվեր, ապա այլևս չէր կարող այնտեղից դուրս գալ, քանի որ միջանցք դուրս գալու տեղ չկար։ Այդ տեղը լցված էր մարդկանցով, և ես հուսահատության մեջ էի։ Մարդիկ իմ եկեղեցուց հեռու էին մնում, ես չէի կարողանում մարդկանց ինձ մոտեցնել, ուստի պայքարում էի, քանի որ նման իրավիճակում էի հայտնվել, ինչպիսին Հովհաննեսն էր։ Հիշում եմ, որ այդ ծառայության ժամանակ այդ տեղը մարդկանցով լի էր։ 2000 մարդ էր եկել։ Բոբ Նիկոլսը, որն այդ ժամանակ Գողգոթայի տաճար եկեղեցու հովիվն էր, այժմ իմ լավ ընկերներից մեկն է և իմ ղեկավարների շարքում է, ընտիր մարդ է։ Հիշում եմ, որ ասացին, բարևեք որևէ մեկին, իսկ ես այդ պահին գտնվում էի 2000 հոգի պարունակող սրահի կենտրոնական մասում, այդ 25 կամ 40 տեղանոց շարքում։ Բոբ Նիկոլսը իջավ բեմից, վազեց միջանցքով, անցավ այդքան մարդկանց միջով և սկսեց ուղղակի գրկել ինձ և ասաց. «Կանգ չառնես, կանգ չառնես»։ Նա պարզապես գրկել էր ինձ։ «Կանգ չառնես», ասում էր նա, իսկ հետո բոլորը նստեցին։ Ողջունելու ժամանակն ավարտվեց, իսկ մենք դեռ կանգնած էինք սրահի կենտրոնում, և նա դեռ ինձ գրկել էր, ասում էր. «Կանգ չառնես, կանգ չառնես»։
Ուրիշ ոչ մի հատուկ խոսք նա չասաց ինձ, բավական էր միայն այն, որ 2000 հոգուց մարդ մեկ հոգու է նկատել, դա տպավորիչ էր ինքնին։ Ես ասում էի, Տեր, դու գիտեիր, որ ես կարիք ունեմ, որ մեկն ինձ գրկի, դու գիտեիր, որ ես քաջալերանքի կարիք ունեմ, եւ ինձ համար այդ ամենը նշանակում էր, որ Աստված գիտի, որ ես այդտեղ եմ։ Անկախ այն բանից, որ ոչ ոք ինձ չէր ճանաչում եւ չգիտեր, որ այդտեղ եմ, Աստված գիտեր եւ դա ինձ խրախուսում էր։ Ուստի ես նայում էի եւ մտածում. Տեր, ինչու Հովհաննես Մկրտչին վերաբերող այս քաջալերանքի խոսքերը չասացիր այն ժամանակ, երբ դեռ նրա աշակերտները չէին հեռացել։ Ինչու չասացիր, որ նա է այն մարգարեն, ում մասին Մաղաքյան մարգարեացել էր։ Ինչու չասացիր, որ նա ամենամեծ մարգարեն է, որ երբևէ քայլել է այս մոլորակի վրա։ Ինչու սպասեցիր մինչև նրա աշակերտների գնալը։ Ինչու միայն վերջիններիս ասացիր, որ Հովհաննեսին պատմեն այն, ինչ տեսնում են եւ լսում, եւ օրհնյալ է նա, ով չի գայթակղվում։ Ինձ համար տարօրինակ էր դա, քանի որ ես կարծում էի, որ այն, ինչ Հիսուսն ասաց աշակերտների հեռանալուց հետո, ավելի շատ կքաջալերեր Հովհաննեսին, քան այն, ինչ փոխանցեց նրանց, որ հայտնեն Հովհաննեսին։ Եվ ինչպես հաղորդման սկզբում ասացի, տարիներ շարունակ այստեղ է կարդալիս ինձ մոտ մեծ հարցական էր առաջ գալիս. Տեր, ինչու Հովհաննեսին այդպես պատասխանեցիր։ Գիտեք, ես բավականաչափ ժամանակ չունեմ, որպեսզի մանրամասն պատասխանեմ այս հարցին, դուք վաղը ևս կարիք ունեք դիտելու այս նյութերը։ Բայց թույլ տվեք միայն սա ասել, որ ձեզանից շատերը գուցե նման իրավիճակի մեջ են, որ չի իրականանում այն, ինչի համար հույս եք ունեցել եւ հավատացել եք։ Ձեր իրավիճակը չի համապատասխանում ձեր ակնկալիքներին, եւ դրա հետևանքով ուշացած հույսը հիվանդացրել է ձեր սիրտը։ Առակաց 13:12 եւ դուք գնում եք Աստծո մոտ, որպեսզի քաջալերանք գտնեք։ Դուք հավանաբար թերթում եք ալիքները եւ կանգ առաք այստեղ, որպեսզի քաջալերանքի խոսք գտնեք։ Դուք մտածում եք, Տեր, ես կարիք ունեմ մի բանի, որն ինձ կօգնի շարունակել։ Եվ շատ հաճախ մենք հոգևոր գրկախառնության կարիք ենք զգում։ Մենք ուղղակի ուզում ենք, որ Աստված մեզ մի խոսք ասի, որով մենք մեզ լավ կզգանք, բայց գիտեք ինչ, Հիսուսն այդպես չպատասխանեց Հովհաննեսին։ Այստեղ ես մի փոքր ձեր հետաքրքրասիրությունը կվառեմ եւ վաղվա հեռարձակման ժամանակ նոր կբացատրեմ Հիսուսի պատասխանը։ Բայց գիտեք ինչ նա արեց, գուցե ձեզ բացատրություն պետք գասատեսնելու համար, բայց Հիսուսը Հովհաննեսին տարավ դեպի խոսքը։ Նա Հովհաննեսին հաճոյախոսական խոսք չասաց, որը կօրհներ եւ ժամանակավորապես կօգներ նրան։ Գուցե մինչև հաջորդ օրը Հովհաննեսն ուրախանար այդ խոսքով, բայց մյուս օրը երբ կրկին բանտում արթնանար եւ կրկին առերեսվեր հավանական պատժին, ապա այդ ուրախությունը շուտով կանցներ եւ Հովհաննեսը կրկին կհայտնվեր նույն իրավիճակում։ Այդ գրկախառնությունը երկար չէր տևի։ Փոխարենը Աստված նրան խոսքին վերադարձրեց։ Ես կարծում եմ, որ Աստված այդպես վարվեց, քանի որ այնքան էր սիրում Հովհաննեսին, որ չցանկացավ իջնել զգացմունքային այդ մակարդակին եւ տար նրան մի բան, որը կօգներ վերջինիս մինչեւ գուցե օրվա վերջը։ Բայց նա նրան տվեց խոստումներ, Աստծո խոսքում իրականացած խոստումներ, վերադարձրեց նրան դեպի խոսքը, որը կօգներ Հովհաննեսին լավ զգալ մինչեւ իր կյանքի վերջ, եթե միայն նա հավատքով շարժվեր եւ վերցներ այն ամենը, ինչ Աստծո խոսքն է ասում։ Այստեղ մանրամասն բացատրության կարիք կա, ուստի վաղվա մեր ծրագրում ես կխոսեմ այս մասին, հորդորում եմ ձեզ այն բաց չթողնել։ Հիշեցնեմ նաև մեր բոլորովին նոր հաստատուն հիմք գրքի մասին, որը վերջին շաբաթն է, ինչ ձեզ ենք առաջարկում։ Ուստի հորդորում եմ ձեզ այն պատվիրել, այս ուրբաթ կլինի գիրքն առաջարկելու վերջին օրը։ Ունենք նաև CD եւ DVD տարբերակները, որոնք եւս հասանելի են։ Սրանք այն ուսմունքներն են, որոնք կփոխեն ձեր կյանքը։ Յուրաքանչյուրս ունի սրա կարիքը։ Ուստի լսեք մեր հայտարարությունները, խնդրում եմ, ջանք արեք պատվիրել այս նյութերը եւ միացեք ինձ կրկին վաղը, քանի որ ես շարունակելու եմ խոսել հաստատուն հիմքի մասին։ Հուսով ենք ավետարանի ճշմարտության այսօրվա եթերով դուք օրհնվեցիք։ Էնդրյուն եւ Ջեյմին իրենց անկեղծ երախտիկն են հայտնում Էնդրյու Բոմքի ծառայության բոլոր շնորհքի գործընկերներին։ Ձեր առատաձեռն համագործակցության շնորհիվ մենք կարողանում ենք աշխարհով մեկ տարածել ավետարանի բարի լուրը, որն այնքան բարի է, որ անգամ հավատալն է դժվար։ Եթե դեռ չեք համագործակցում Էնդրյու Բոմքի ծառայության հետ, ապա խրախուսում ենք ձեզ հենց այսօր միանալ այս մեծ հունձքին։ Շնորհակալություն, որ դիտում եք ավետարանի ճշմարտությունը Էնդրյու Բոմքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։
Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու և ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա Ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները և անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք էլ ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք 3w.awmi.net կայքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Ավետարանի ճշմարտությունը դիտելու համար և տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ և ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում և որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ և շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները և այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ և շաբաթը 7 օր։ Այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրյու Ոմըքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում, որտեղ էլ դիտեք Ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք 3w.awmi.net կայքը և սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար Ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրյու Ոմըքի հետ։ Ողջույն, ես Էնդրյու Ոմըքն եմ, Խարիս աստվածաշնչյան քոլեջի հիմնադիր նախագահը։ 2019 թվականի օգոստոսին մենք անցկացնելու ենք Արքայության երիտասարդություն համաժողովը, որի ընթացքում որպես խոսնակներ կծառայեն Թոդ Ուայթը, Ջոզեֆ Զին, Ռայան Էդբերգը, իսկ երկրպագության և փառաբանության համար կծառայի Versus խումբը։ Երիտասարդներին հիանալի ժամանակ է սպասվում։ Մենք սիրով կսպասենք ձեզ մեր նոր շենքում, որն իսկապես օրհնություն կլինի ձեզ համար։ Հիշեք, հենց այստեղ Woodland Park, Կոլորադոյում կունենանք Արքայության երիտասարդություն համաժողովը։ Ողջույն, ես Էնդրյու Ոմըքն եմ և ցանկանում եմ ձեզ խրախուսել, որպեսզի մեզ օգնեք տարածել Ավետարանը սոցիալական կայքերում։ Միանալով մեր Facebook-յան էջին դուք բացառիկ նյութեր կարող եք ստանալ Էնդրյուից, ինչպիսիք են նրա երեկոյան աստվածաշնչյան ուսուցումները ուղիղ եթերով, քարոզները, ինչպես նաև կարող եք հարցեր ուղղել Էնդրյուին ուղիղ եթերով։ Պարզապես հավանեք մեր Facebook-յան էջը, կիսվեք դրանով մարդկանց հետ, մասնակից դառնալով Ավետարանի տարածմանը։